Այն որ այս թավշյա իրավիճակից որոշ թևեր, որոշ ուժեր անշուշտ օգտվում են եւ փորձում են իրավիճակը ծառայեցնել հոգուտ իրենց, դա փաստ է։ Ձեր կարծիքով դա երբ կարող է, արդյոք ներկայումս այդ վտանգավոր փուլում են գտնվում, որ դա կարող է վտանգել այս իշխանությանը։ Վտանգը հետզհետե մեծանում է։ Պահը ոչ մեկը չի կարող ասել, թե երբ ինչ կլինի։ Վտանգը հետզհետե մեծանում է։ Տեսնելով, որ իմ նշած 3 սցենարների ուղղությամբ էլ վտանգավոր միտումներ, զարգացումներ ենք տեսնում, դրա համար էլ այդպես եմ ասում։ Բոլոր 3 ուղղությունը, թե փողոցի, թե պալատական հեղաշրջման, հիշում եք 2 ամիս առաջ որոշակի գործընթացներ տեղի ունեցան, պաշտոնակություններ տեղի ունեցան, ինչ-որ չափով կասեմ հիմա, ինչ-որ չափով կանխվեց դա, բայց դա չի նշանակում, որ այդ սցենարը մի կողմ է ծալվել, դրվել։ Հա, միշտ մնալու է։ Այսօր մենք տեսնում ենք հների և նորերի այս անսամբլային աշխատանքը, և ակնհայտ է, որ նրանք չեն հրաժարվել իրենց նկարտումներից, եթե բացեի բաց ասում են, որ ԱԱԾ-ն պետք է ձերբակալի Նիկոլ Փաշինյանին և նմանատիպ արտահայտություններ, դա ինչի մասին է խոսում, դա խոսում է հենց պալատական հեղաշրջման սցենարի մասին, ինչ է նշանակում, եթե այս պահին, ասենք, այնել օտար երկրի հատուկ ծառայության ստորաբաժանումը, որ այնքան միայն անունն է հայկական, նրան կոչ է արվում եւ ըստ էության նաեւ ինչ-որ չափով բացահայտվում է այդ սցենարը, որ պետք է ձերբակալի Հանրապետության վարչապետին, որը գլխավորել է այդ համակարգի դեմ ժողովրդի ընդվզումը։ Սա հենց կոնկրետ օրինակ է, տիպական օրինակ է պալատական նեղաշրջման նշանների։